Սեպտեմբերի 19-ի կեսօրին Ադրբեջանը հերթական ռազմական գործողությունները սկսեց Արցախի նկատմամբ, թիրախավորելով նաև բնակելի թաղամասերն ու շենքերը։ Հենց այդ օրվանից սկսած քաոսային իրավիճակ է։ Մի շարք հայհայտիներ այս կամ այն ձևով արձագանքել են տեղի ունեցածին, նրանց թվում էր նաև երգչուհի Լիլիթ Հովանիսյանը։ Star News-ը հայտնել էր, որ Լիլիթը հետաձգել է Լոս Անջելեսում կայանալիք իր մեծ համերգը, որը նախատեսված էր սեպտեմբերի 23-ին։ Ահա, օրեր առաջ, երբ քիչ թե շատ իրավիճակը ստաբիլ է դարձել, կայացել է երգչուհու համերգը, որի ընթացքում նրա երկրպագուներից մեկը խնդրել է հենց բեմում նկարվել նրա հետ։ Լիլիթն իհարկե չի մերժել, սակայն հետո տղային ասել է, որ նա պետք է պարի իր հետ, իսկ թե ինչ եղավ հոլովակում, առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Երգչուհի Լիլիթ Հովանիսյանն արդեն տևական ժամանակ է, ինչ Լոս Անջելեսում է։ Լիլիթն այնտեղ բուրուն գործունեություն է ծավալում, համերգներ է ունենում ու իր Instagram-յան էջում կիսվում հետաքրքիր կադրերով։ Երգչուհին որոշ ժամանակ առաջ հոլովակ էր հրապարակել, հայտնելով, որ մրցանակ է ստացել։ Յամավայի հանրահայտ բեմում ելույթ ունեցող ոչ բոլոր արտիստներն են արժանանում նման մրցանակի, և ոչ բոլոր արտիստերի ստորագրությամբ ափսեներ են հայտնվում դահլիճի պատին։ «Շատ շնորհակալ եմ այս գնահատականի համար», գրել էր Լիլիթ Հովանիսյանը։ Հրապարակված հոլովակը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Հավելենք նաև, որ երգչուհու վերջին երգն ու տեսահոլովակը մեծ արձագանք ունեցավ և նաև քննադատվեց։ Մեհեր Բաղդասարյանն ու Արաղ Ազարյանը իրենց օծի լեզու հաղորդման շրջանակներում անդրադարձել էին Լիլիթի երգին, որը չի վիրիպել Star News-ի աչքից։ Սկզբում իր կարծիքը արտահայտեց Մեհերը. Լիլիթի նոր երգը մեղմ ասած զավեշտի բնագավառից է։ «Բոլորդ գիտեք, որ ես նրա վառ երկրպագու եմ, կարծում եմ, որ գեղեցիկ բաները պետք է շատ լինեն։ Լիլիթը մի ամբողջ թոփ մշակույթի թագուհի է, և դա խորը փիլիսոփայական երաժշտություն չէ, որ պետք է խորանայինք, բայց իսկապես կա սահման, որն անցնել է գրեհկության ու անճաշակության է տանում. Վերջին գործը գործ չէր», ապա Արաղ Ազարյանը հավելեց.
Որևիցե մեկը, որ ունի գիտակցություն, Վահրամ Պետրոսյան եւ Լիլիթ Հովանիսյան զույգից չի սպասում շարականներ կամ մաքրամաքուր հայկական երգեցողություն։ Հա, Լիլիթ ջան, քո ուրույն տեղն ես ունեցել, Միացյալ Նահանգներում էլ լավ գործ եք դրել, փող եք աշխատում, բայց ամեն ինչ չափ ու սահման ունի։ Երեխեք ջան, այսինչ զիբիլ եք բերում հայկական երգարվեստ, դուք չեք նայում ձեր արածը։ Երկու հաղորդավարների զրույցը բավական թեժացավ եւ Մհերն ասաց հետեւյալը. Ձեր նոր երգը անճաշակ գործ է։ Ավելի կառուցողական լինելով ասեմ, որ դուք ունեիք ամենամեծ լսարանը, մի ամբողջ ցերունդ մեծացել է փոփ թագուհի արքայադուստր դիտարկելով Լիլիթ Հովանիսյանին։ Այդ ցերունդը հլը սպասում է նորմալ գործերի։ Ինչն է պատճառը, որ դուք վերջին տարիներին տալիս եք անբացատրելի անճաշակ գործեր։ Սա ինձ հիշեցնում է Նիկի Մինաժի լատինասևան մշակութային երգ անհասկանալի երկար եղունգներով, որոնց տակ կեղտը հավաքված, ուրիշ ոչինչ, նշել էին հաղորդավարները։ Գաղտնիք չէ նաև, որ երգչուհի Օքսի Ավդալյանին շատերն են մեղադրում երգչուհի Լիլիթ Հովանիսյանին նմանակելու մեջ։ Բանն այն է, որ եթե Լիլիթը ներկայանում է մի կերպարով, Օքսին ամեն կերպ փորձում է նմանվել նրան։ Կամ եթե Լիլիթը ինչ-որ տեսակ երգ կամ տեսահոլովակ է ներկայացնում, ապա Օքսին ժամանակ չկորցնելով շտապում է նմանատիպ մի բան անել։ Star News-ը որոշ ժամանակ առաջ հոդված էր գրել, որում անդրադարձել էր Օքսի Ավդալյանին Լիլիթ Հովանիսյանին նմանակելուն։ Օքսին նոր տեսահոլովակ է ներկայացրել, որում ակնհայտ երևում է Լիլիթին հերթական նմանակելը, ինչն արդեն նույնիսկ ծիծաղելի չէ։ Այս ամենին անդրադարձել են համացանցային օգտատերերը, ովքեր Լիլիթի լուսանկարների տակ անընդմեջ գրել են Օքսի նմանակման մասին։ Այս ամենը չի վրիպել Star News-ի աչքից։ Օգտատերերը մասնավորապես նշել են. Շարունակիր նույն ձև։ Օքսին քո չինական պատենտն է։ Եղունգը չարժեն քեզ կրկնօրինակողները, նշված էր մեկնաբանություններում։ Այո, գաղտնիք չէ, որ արդեն տարիներ շարունակ շատերն են փորձում նմանակել Լիլիթ Հովանիսյանին, հագնվել կամ էլ երգել նրա նման։ Նշենք նաև, որ Լիլիթ Հովանիսյանի շուրջ քննարկումներն ու քննադատությունները շատ են եղել, սակայն ամենաքննարկված իրադարձությունը երգչուհու կյանքում որդու ծնունդն է։ Լիլիթի ու Վահրամ Պետրոսյանի որդին լույս աշխարհ եկավ 2021 թվականի դեկտեմբերին։ Այդ շրջանում երգչուհին մի քանի հուզիչ հրապարակում են արել ու գրել էր հետևյալը. Յան Վահրամի Պետրոսյան, երեխայիս անվանեցինք Յան, երկու հիմնական պատճառով. Յանը մեր ազգանունների վերջին մասնիկն է, որ նան միջապես վկայում է մեր հայ լինելու մասին։ Յան եբրայերեն նշանակում է «Աստված ողորմած է»։ Աղոթում եմ Աստծուն, որ ողորմած գտնվի բոլոր հայ երեխաների հանդեպ, պարգևելով նրանց առողջություն և խաղաղություն։ Կյանքիս հետ անցկացրած կյանքիս ամենաանքուն, բայց ամենաերջանիկ գիշերներից հետո։ Լուսանկարներին կից գրել էր Լիլիթը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակում այսքան էր առանձնացրել Լիլիթ Հովանիսյանի մասին։